արդեն չգալ չէի կարող, ինչ էլ լիներ պիտի գայի, ու ես եկա։ Պապս ասաց տեր երկնային, քո փառքը շատ իմ աչքը լույս, տանս մի սյուն մի կերանել ավելացավ։ Խաչակնքեց իր երեսին ու մրմնջաց տատս մի բուր, «Անխիղճ աստված, ես ինչ արիր»։ Խեղճ ու գրակ սուփրիս վրա մի ավելորդ կթալ բռնող մի բերան էլ ավելացրիր։ Առան տվին, տվին առան, ու ոչ մեկը գլխի չընկավ, որ աշխարհի կանաչ կարմիր երազների ետևն ընկած երկու ոտ էլ ավելացավ, երազներից քարե ծաղիկ և քարեղեն հեքիաթ հյուսող երկու ձեռք էլ ավելացավ։ Ու թեկուզ այս մեղքերը շատ, վերքերը շատ աշխարհի մեջ, մի նոր մեղքել, մի նոր վերքել ավելացավ, բայց նրա մեծ համերգներում մեր աշխարհի համ ու հոտով մի նոր պարել ավելացավ։